yönünde bulunurlar. Arkadan dikim yapacağım. Husus içine ve başta bacağını tabanda vursam ve şuna kalın, koreksiyona kadar meşhedim. Մարդ միտն իրեն գտնում է երաժշտության մեջ։ Աշնան երկը նվագում է Վարդանյանի 8-րդ դասարանի սովորող Մերի Համբարձումյանը։ Աշուն, դու հոգեթով սիրո մեղմակարոտ ուզում։ Աշուն, կոներպատև ուսին մեղմարևն է ննջում, անապկապտների կուզումներում, հերացումի ժպտում հրաժեշն է հնչում։ Աշուն, բազմերանգ ու բազմաբնույթ, խորի մաստով լեցուն ու բազում գույներով ողողված տարվա ամենագեղեցիկ եղանակը։ Աշուն, ասմունքում է Վարժանի 5-րդ դասարանի սովորող Մարիա Սարգսյանը։ Անձրև ու մշուշ իմ այգում մեծ, դառը թախից ու վեր հուշ ամբախջան ել, հող ներալիս թերում մեր ու վտի, ցուրտ է, խավար է հեռում և անժպի, սիրտս թախծոտ ու խոցոտ, հոգիս հիվանդ, ով արևոտ ու բոցոտ, կվարե խան, տունս ավեր ու խավար, օրս անուս, ով կվարե ոսկևա, երաս ու հուս։ Հիմա բեմ ենք հրավիրում Արսեն Վարդանյանի հիմնադիր, տնօրեն Տիկին Լաուրա Մկրտչյանին, դեմ ծափերով։ Այսօր փորձեցինք մի այսպիսի փոքրիկ տոն կազմակերպել երեխաների համար։ Ես հանձնեմ շնորհակալագրեր մեր բոլոր դասարանի ծնողներին, իհարկե կմոտենան ծնող կոմիտեները վերցնելու։ Տրվում է առաջին դասարանի ծնողների ոսկե աշուն 2024 միջոցառմանը աջակցելու և ակտիվորեն մասնակցելու համար։ Ծնող կոմիտե Արտյոմ Զաքարյան, ծափահարում ենք բոլորը։ Առաջին դասարանը Միաննա Հովանիսյան, համեցեք։ Երկրորդ դասարան Եվա Հակոբյան, Հարոյան, Հարոյան, ես սկսած եմ ներողություն։ Կանեք, սեր մեկանեք։ Երրորդ դասարան Տաթև Ենոքյան,
Վեցերորդ դասարան Լիանա Լովասյան Յոթերորդ դասարան Վարդուհի Սարգսյան Ութերորդ դասարան Ելենա Սարոյան Այս լեռնաշխարհում նորից աշուն է, ոսկեհեն դեղնաթախից աշուն, աշուն, որի հետ բերեց մեր հայրենիքի անկախությունը. Ազգագրական պարերի շարան, պարում են Արցախի վարժանի սաները, պարուսույց Բերտ անսամբլի մենապարուհի Շուշան Թևանյան, եկեք ձեր ծափերով դիմավորենք մեր սաներին. Երկրորդ գարունը, որտեղ յուրաքանչյուր տերև բաղիկ է։ Ասմնդում է վարժարանի 5-րդ դասարանի սովորող Սոֆիա Սարաջյանը։ Կրակները սամսան, ցուրտ ու մեկ է միայն, անուժներս երկնացին, ունացին։ Սիրում եմ Հայաստանի և հատկապես իմ քաղաք Երևանի աշունը։ Հեյջան Երևան և գարուն Երևան, երգում են վարժարանի սաները։ Խմբավար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Գայանեն Էսիսյան։ Thank you.
հաղորդում ես այդ սերն է ազացվում պատումանին այդ ապսուս խոսկեն են գլորվում թին կաթին գլորվում են լսում են ապակուց ստապվում են ծած այս խոսկերը որ լսվում են մի ներքի մեջ ուշացած ստովանանք հետար սուսանք հետ ուշացած հանելու կեր ու գաղնի կեր չգացկած տեղուց է աշտեն կածակներ տերևներ են դեղնած ծարվում ու արտացվում էր մի աղջիկ մենականած մեր սիրո աշունը էլ է պեպսի կրկնվի և անցյալը մեր անգամ աշտան էր կայճալի Ամենահյուրը ձևավորում 3-րդ դասարան։